մեր երկիրը իր պատմության մեջ միշտ պատերազմական իրավիճակների մեջ է եղել։ Եվ ես չեմ կարծում, որ թեկուզ որ հայտարարվի խաղաղություն, պետք է մենք թուլանանք եւ ասենք վերջ։ Մենք մեր ամբողջ կյանքում ծնված օրվից միջև մահ ու գերեզման պետք է միշտ պատրաստ լինենք, որովհետեւ մենք թշնամիներ ունենք, իրոք թշնամիներ, որոնք մարդ թշնամիներ չեն, մարդուց կարելի է լավ բան սպասել, այնպես թշնամիներ, որ ամեն ինչի պատրաստ են, եւ գողտու հարցակման եւ ամեն ստորքայլի դիմող թշնամիներ ունենք։ Ասացիք, որ բանակի հետ կապը միշտ պետք է լինի, ուստի ինձ թվում է, գիտեք, որ մարտիկ հաղորդաշարը նույնպես պահում է կապը բանակի հետ։ Ես կուզենայի լսել ձեր կարծիքը մարտիկ հաղորդաշարի փակվելու վերաբերյալ։ Փակվելա։ Հա, փակվելա մարտիկը։ Երբ է փակվել։ Էսի նկարում եք տղեկ քեզի։ Որը տղեկ լուրջ մարտիկը փակվելա, բայց ինչ են նկարում։ Լավ։ Ասեմ ձեզ, որ մարտիկ հաղորդաշարը չի կարելի փակել, որովհետև նա ևս ոգեշնչող իր մեծ դերը ունի։ Ես չեմ արդարացնում դա, սխալ է փակելը։ Յուրաքանչյուր հաղորդաշար, որը ունի դաստիարակություն դեպի սերը հայրենիք, որը ունի այն ուժը, որ կարող է յուրաքանչյուր երիտասարդի ոգևորել, և երիտասարդը առանց բանակ գնալու կամ մինչ բանակ գնալը կարող է արդեն մարտական ոգի ունենալ, յուրաքանչյուր նմանատիպ հաղորդաշար փակելը դա սխալ է արդեն։ Չեմ հասկանում, այս իրավիճակի մեջ նման հաղորդաշարը պետք է երկարատև լինեն և միշտ։